հարկորը որդուն սուրբ օգուն անում։ Պետք է ավոտ քանայք, որովհետև ես ընդհանրապես չեմ պատրաստվել, այսօր պատրաստվել էի, կայի, որ ձեր Քրիստոսի ներկայությունը միասին վայելեինք և Աստծո խոսքը լսեի, բայց պաստորեն այնպես ստացվեց, որ ես պետք է խոսեմ, այս լավ է, որ չեմ պատրաստել մյուս կողմից, այլ ինչ-որ սատիս մեջ կա, այնի խոսեմ։ Աստված ինքը խոսի։ Ամեն, թող այդպես լինի։ Բայց մի խնդիր ունեմ, որ լավ չեմ տեսնում, ուզեմ գտնեմ այն հատվածը, որ կարդում էի մի քանի օր առաջ և Աստված սրտիս հետ խոսեց և չեմ կարողանում գտնել, բայց մտքով կհիշեմ։ Ես ասեմ, ես կարդամ։ Հա, եթե գտնես, Լևոն Եղբայր։ Մինչև Լևոն Եղբայրը գտնի այդ հատվածը, ես մի քանի բան ասեմ, վերջերս երբ որ աղոթք էի անում, Աստված հիշեցրեց այն հատվածը ավետարանից, երբ որ այն հեթանոս Ասորի Փյունիկ կինը, որ մոտենում է Հիսուսին և ասում է, որ աղջիկս դիվահարը չարչարվում, ախնդրում եմ մի բան արա բժշկի, Հիսուսը ընդհանրապես բանի տեղ չի դնում, այսպես անդադ աղաղակում է, բան Հիսուսը ձեն չի անում, 25-26 և այսպես մտացում էի սրա մասին և հիշեցի, երբ որ աշակերտներն էր խնդրեցին, Հիսուսին ասեցին շատ է, էլ աղաղակում, շատ է խնդրում, բաստոք թող գնա, Հիսուսը ասեց արժանի չի, որ որդիների կերակուրը վերցներ, շներ ինքցել, շատ խիստ խոստը, շատ վիրավորական խոստը, անպատվես և ինքն այնպես ասեց, որ հետք ընդիկը լսեց, մենց չի, որ աշակերտներին գաղթնի ասեց, որհետև կարդում ենք, որ կինը մոտենում է և ասում է այո տեր, այսքն հա, ես շուն եմ էլ, բայց շներն էլ օգտվում են, երբ որ իրանց տերերը հարց են ուտում, բար այդ շրանքներից օգտվում են, դեռ չգիտեք ես պատմությունը, ուղղակի հիշեցի ես, աղոտքի ժամանակ Տեր Աստվածը հիշացրեց, և ես աղոտք եմ, ասում եմ ինչ է Տեր Աստվածը ես բանը հիշացնում, և ինձ մտածում էի Տեր Աստվածը մի հետաքրքիր բան ասեց, որ ուզում եմ, եսի կիսվեմ, հետո կարդանք է հատվածը, որ երկու օր առաջ կարդում էի, հիմա համեմատեք շներին մեր հետ, ինչ անում շունը, ինչ ենք անում մեր, շունը հավատարին ծառայում է իր տիրոջը, ինչի համար մի փոր ացի համար է, չէ, պահակա կանգնում, չի թողում թշնամին գա, դեռ չէ, գիտեք, շները ոնց ինչ հավատարին, այսպես, նույնիսկ շատերը իրանց կյանքն են զոհում իրանց տերերի համար, տերերին փրկելու բան, բայց ինչ են ստանում, ծեց, ջարդ, մի կտոր հաց և այլն, հայուրյանք և այլն, չէ, հիմա մենք, մեզ ինչ արեն էր Տեր Աստվածը, ինչ օրհնություններով ասես օրհնել, ինչ մտներով է տարստեք բարություն ասես արերա և պատրաստվում է ավելին անելու, և ինչով ենք մենք պատասխանում Աստծում, անհավատարմության, չէ, ուրացության, իրա պատվիրանները խախտելով, ես շատ գիտեմ, ինչքան մեղ գիտեք, պատասխանում ենք սրան, ես Աստծում, վերջում են մուննաթով, զուննաթով, աստվածունացությամբ, վերջը, եթե մենք մեր կյանքերը քննենք Սուրբ Հոգու լույսի տակ, կտեսնենք, որ մենք շներից վետար ենք։ Այնպես, որ այդ Հիսուսը, որ ասում էր, հենց խոսքեր չէր։ Եվ մեր հոգին, այդ կնոջ աղջկա նման, մեր հոգին էլ շատ մեղքերով ծանրաբեռնված հիվանդա, մենք ընսկի չենք էլ աղաղակում, մենք շատ գոհ ենք մեզնից, բայց երբ որ մենք աղաղակենք, երբ որ կանչենք, և ես դիրքով հասկանալով, որ մենք շատ ավելի վատն ենք հանստե շները, ոչ թե ստեղծագործության, ոչ թե աստծո
ծրագրի, այլ ըստ մեր պահվածքի։ Եվ մենք մեղագանք եւ խոնարհեցնենք մեր անձերը անկեղծ ծխտով խոնարհեցնենք։ Տեր Աստվածը կբժշկի մեր հոգին, կբժշկի մեր էությունը եւ մենք կարող ենք արդեն իրա որդիները դառնալ։ Ինչ լավա որ այս ինը այսպես խոնարհեցրեց իր անձը եւ մոտեցավ Հիսուսին եւ Հիսուսը ասեց այդ քո խոսքի համար գնա քո աղջիկը բժշկի։ Որովհետեւ ինքը մինչեւ վերջ իր անձը խոնարհեցրեց։ Մի մտածեք, թե ես այս բաները, որ ասում եմ, այսպես խիստ խոսքեր են եւ այլն։ Երբ որ կարդում ենք սրբերի կյանքը, հայրերից մեկը անապատի, Եգիպտոսի անապատի մոտենում է հայր Պիմենին եւ ասում է. Սուրբ այն, անընդհատ ես Աստծո հետ այսպես իմ միտքը Աստծո ես այսպես սավառնում, աստվածային բաների մեջ, այսպես միտքս պատտվում է։ Հայր Պիմենը ասում է, որը մեծագույն հայրերից է, մեծագույն սրբերից է եկեղեցու, ասում է, դա մեծ բան չի, երբ որ քո միտքը աստվածային բաների մեջ է սավառնում։ Ամենամեծ բանը այն կլինի, որ դու քեզ համարես բոլոր ստեղծվածներից ամենավատը։ Սա է ամենամեծ բանը, երբ որ դու քեզ համարես բոլոր ստեղծվածներից ամենավատը։ Ինչի՞ պիտի մարդը իրան համարի ամենավատը, երբ որ ամենալավն է։ Մենք ստեղծագործության թագնու պսակն ենք, չէ՞։ Տեր Աստվածը մեզ ամեն բան ստեղծեց, վերջում էլ մարդու ստեղծեց որպես թագ եւ պսակ։ Մարդը Աստծո նմանությունը եւ պատկերը ունի։ Ես այսինչ բաներ պետք է մտածեմ, որ ես ամենավատն եմ։ Բայց հիշեք, երբ որ մեր սիրելի հայր Ադամը մեղք գործեց, Աստվածաշունչը ինչ ասում, մարդը մեղք գործեց, անբան անասունի նմանվեց։ Եթե անբան անասունը անբան անասունն է, անբան անասունն է, ինքը իր պաշտոնի մեջ շատ էլ լավն է, բայց երբ որ ես իմ պաշտոնի մեջ չեմ, մարդ չեմ, ես իրանից վատն եմ, այսինքն։ Ես իմ պաշտոնի մեջ չեմ, ես իրա պաշտոնի մեջ չա, Էշը իրա պաշտոնի մեջ չա, ես որպես մարդ Աստծո նմանություն եւ պատկեր իմ պաշտոնի մեջ չեմ, այսինքն ես իրանցից վատ եմ, վատն եմ։ Այս անասունները, անբան անասունները, ծիտիկները, ծկները հնազանդվում են Աստծուն, ենթարկվում են Աստծուն, մարդը, որ Աստծո նմանություն ունի, Աստծո պատկերն ունի, չի հնազանդվում Աստծուն։ Այն պարզ չի, որ մենք բոլոր ստեղծվածներից վատն ենք։ Դրա համար սրբերի խոսքերը սկզբից այդպես բան է թվում, բայց որ ուշադիր քննում ենք, տեսնենք, որ սրանք խորը հոգևոր փորձառության ուրեմն արդյունք են։ Լավ կլինի, որ մենք մեզ այսպես համարենք, համարենք, որ մենք անարժան զավակներ ենք, համարենք, որ մենք հեչ արժանի չենք, որ Աստված մեզ ողորմություն արեց, բայց Աստված մեզ ողորմություն արեց եւ ուզում է, որ մենք արժանի լինենք։ Չի ուզում, որ մենք այսպես անբան անասունի նմանվենք։ Ուզում է, որ մենք մարդ լինենք եւ Քրիստոսին նմանվող մարդ լինենք։ Մեր ամբողջ քրիստոնեական կյանքի ընթացքը, մեր ամբողջ ընթացքը սրան պիտի տանի, որ մենք հրաժարվելով հին բաներից, հրաժարվելով մեր հին մարդուց, հին մեղքերից, մենք օրեոր պետք է նորոգվենք Քրիստոսի պատկերով, Քրիստոսի նմանությունով։ Սա է մեր բանավոր պաշտոնը, սա է մեր նպատակը, եւ մենք, եթե նպատակ չունենանք, եթե այսպես այս նպատակով չշարժվենք, մենք քաոսային այսպես հավատացյալներ կլինենք, կարող ենք ծայրահեղությունից մյուս ծայրահեղության մեջ ընկնենք, չգիտեմ ինչերի մեջ ընկնենք, բայց Աստված ուզում է, որ մենք նպատակ ունենանք եւ քայլենք այդ նպատակով։ Եվ ահա, հենց այս նպատակ էր դրել Քրիստոսը իր առաջ, գնում էր Երուսաղեմ։ Ասում է, իրա երեսը պնդեց, որպեսզի գնա Երուսաղեմ։ Ինչի՞, նպատակ ուներ։ Ո՞րն էր այդ նպատակը՝ մեր փրկությունը իրագործելու, խաչվելու, աշխարհի մեղքը իր վրա վերցնելու, մեռնելու, իր արյունը թափելու, թաղվելու եւ երրորդ օրը հարություն առնելու։ Այս նպատակը ինքը ուներ եւ եկեղեցին հաստատելու եւ մեր փրկության գործը վերջնական այսպես ավարտելու։ Ահա նա նպատակ էր դրել Քրիստոս իր առջև եւ այս նպատակով գնում էր։ Եվ այս նպատակի ժամանակ շատ խանգարող հանգամանքներ կային, բայց ինքը ուշադիր չէր այս բաներին։ Ինքը նպատակ ուներ եւ քայլում էր այս նպատակով։ Եվ ահա, երբ որ գնում էր Երուսաղեմ, այն ժամանակ նրան մոտեցավ Զեբեդեոսի որդիների մայրը իր որդիների հետ։ Զեբեդեոսի որդիները Հակոբոս եւ Հովանես առաքյալներն էին։ Երկրպագում էր նրան եւ ինչ որ բան խնդրում։ Տեսեք, երկու կին, առաջինը Թեթանոս
ասորի կինը եւ երկրորդը էս կինը մոտենում են Քրիստոսին եւ ինչ որ բան են խնդրում։ Նայլ ասաց նրան. Ինչ ես ուզում։ Այս հարցը ես միշտ Քրիստոսի կամ Աստծո տված հարցերի վրա միշտ շատ լուրջ եմ վերաբերվում։ Եսպես չգիտեմ, ամեն անգամ ստեղել եմ ասել մի քանի անգամ։ Երբ որ Աստվածաշունչը կարծում եք եւ Աստված հարց է տալիս, միշտ ուշադիր եղեք։ Աստված ամենագետ, ամեն ինչ գիտի, ոնց ինչի է հարց տալիս։ Այստեղ մի հատ բան կա, ուրեմն որ մենք պետքա բացենք մեր համար։ Չէ՞։ Օրինակ Ադամին հարցնում էր ուր ես։ Աստված չգիտեր ուրա։ Այս հարցը Ադամին է գովված, Ադամը պետքա տեսներ ինքը ուրա։ Մովսեսը երբ որ ասում էր, ես ոչ մի բան չեմ կարող անեմ, ես խեղճ ու կրակ մարդ եմ, բան, ասեց ի՞նչ կա քո ձեռքին։ Տեր Աստվածը։ Մա գավազան։ Գավազանն ի՞նչ էր, 4 հեդիկտոր էլի։ Ասում է, այդ գավազանովդ գնա, ես կանես ենք անում։ Այսինքն, այդ հարցը, որ Աստված տալիս է, շատ կարևոր հարց է։ Ամեն անգամ, երբ որ Աստված հարցնում։ Հիմա այստեղ ասում է, ի՞նչ ես ուզում։ Ես կնոջը։ Այն ժամանակ նրան մոտեցավ Զեբեդիոսի որդիների մայրը իր որդիների հետ։ Երկրպագում էր նրան ու ինչ որ բան խնդրում։ Եվ նա ասաց նրան, ի՞նչ ես ուզում։ Ինչ ես ուզում։ Հիմա Հիսուսը հարցնում է քեզ, ի՞նչ ես ուզում։ Մենք գիտենք ինչ ենք ուզում։ Շատ հաճախ չգիտենք։ Երեխուն մեկ-մեկ ասում, ի՞նչ ես անում, ասում չգիտեմ։ Ոչ չգիտես ինչ ես անում, չէ չգիտի, պրոստո անում։ Շատ հաճախ այտենս մենք այսպես քաոսային ենք ապրում։ Հիմա ի՞նչ ես դու ուզում։ Աստված ինձ ասեց։ Մեզ թվում է, թե մենք ինչ-որ բաներ ենք ուզում, բայց մենք չգիտենք ինչ ենք ուզում։ Ես հարցը ուզում եմ հիմա այսօր մենք բոլորս մեր սրտի մեջ տանք։ Աստված նայում է մեզ, ասում է, ի՞նչ ես ուզում։ Ի՞նչ ես ուզում։ Ի՞նչ ես ուզում։ Վերջերս մեր եղբայրներից մեկը մի հատ հետաքրքիր պատմություն պատմեց, ուզում եմ ձեզ պատմեմ, լսեք։ Մեր եղբայրը շատ մեծ գումար ա բերում, որ գցի գանձանակը։ Մեծ գումար։ Եվ ինքը հատուկ աղոթք անում, Աստուն ասում է, Աստված, դեն ծառա մարդ չի մանավան, մենակ դուք իմանաս էլի, բա վերջը ցենց։ Այսինքն ուզում ա, որ գաղտնի անի, որ հետո երկնքում իր վարձը ստանա։ Հետո որ բերում ա գանձանակ գցելուց, արտասանանցի չու հյուր բանը լինում։ Մտքում ասում արա, այս այս գցեմ ես փողը, կասեմ ես իա գցել, բա մտածել արտասանանցի մարդ ա եկել, մեծ գումար ա գցել, իբա։ Վերջը։ Բայց ես մի քիչ սրտը ճմլելով բան գցում ա այդ գումարը գանձանակու։ Այդ մի շաբաթ մտածում ասում ասեն ես ինչ մարդ եկավ, այդ գումարը գցեց, գանձանակ հաշվողը կասի հաստատ ես արտասան։ Հետո Աստված ասում է, հա, բայց դու ուզում ես գաղտնի մնա, ի՞նչ կապ ունի ու վրա կմտածեն, ինչ կմտածեն, դու մեկը գաղտնի ես անում, Աստված դու մենակ Աստծո առաջ ես, չէ՞։ Մենք հետաքրքիր է, եւ շարունակություն ունի, հաջորդ շաբաթը լա բերում ինչ որ մեզ գումար գցելու, եւ այդ էլի ճամփին ասում է, այս անգամ լավ կգցեմ, կասեմ մեր եղբայրներից կամ մեր քույրերից մեկնա գցե, բա։ Այդտեղ նրա ինչ-որ արտերսից մարդ լինում, Աստված մեկ-մեկ այսպես հումոր բան է անում ես համար, որ մենք մեզ ճանաչենք, ինչ ենք ուզում։ Հա, հիմա ես այդ մարդու տեղն եմ ասում, ես ուզում եմ ենթադրենք, այդ մարդու տեղն եմ խոսում եմ, ես ուզում եմ, որ մենակ Աստված իմանա, բան, ու տենց ինքս ինձ գող գալիս եմ, որ ոչ մեկ պետք չիմանա, բայց Աստված դենց անում, որ դու տենում ես, որ ու տենում ես, չէ, բայց հաստույն դու տեղ կայր է, թե չէի ուզում։ Ճիշտ է, ուզում էի թեորիապես, որ ոչ մեկ չիմանա Աստվածը, բայց դու չես էլ ուզում, որ ուրիշ բան ուրիշ մեկի վրա կասկածեն բանը, ինչ որ ցած տարօրինակ բաներ ունի մարդը, եւ Աստված թույլ է տալիս, որ մենք մեզ քննենք, եւ տենանք ինչ ենք մենք ուզում։ Մեզ թվում է, թե մենք ճիշտ բաներ ենք ուզում, բայց երբ որ Աստված այդ իրավիճակի մեջ ա դնում մեզ, մենք տեսնում ենք, որ չէ, եւ շատ հաճախ մենք մեր արածները, մեր եղբայրակցության մեջ կլինի կամ ինչ որ միտեղ կլինի, բան գիտեք, մենք մի բան անում ենք, ոչ թե Աստծո համար, բան, այլ ոնց որ ինդուլգենցիա վճարենք մենք։ Ես ինչ որ բան եմ անում եղբայրության մեջ, կամ շատ բան եմ անում, կամ գումար եմ տալիս, կամ շատ եմ տալիս, բան, որ հետո ինչ որ բաներ անեմ, դրա դիմաց ինչ որ բաներ ստանամ։ Սա ինդուլգենցիա է, էլի կաթողիկ եկեղեցին այն միջնադարում հիմա չէ, հիմա մաքրվել է։ Ասում են, ի՞նչ մեղք ես գործել, ես մեղք ես կան արժի, այն մեղք ես կան արժի, այդ փողերը տուր, գնա ինչ ուզում ես արա, քեզ ասեցի։ Հա, մենք էլ ձեռ ենք առնում իրանց կամ ասենք անպատվում ենք իրանց, բայց շատ հաճախ մենք էլ տենց մենք մեր ներքին, մեր սրտի մեջ այդ ինդուլգենցիաները պահում ենք։
ասում ենք ես այդտեղ կոնկրետ ես քարոզի չեմ, ասում ես շատ լավ քարոզ եմ, բան որ հետո ինչ որ բան լինի, ինձի գով բան, սա ինդուլգենցիաս, աստծո համար ուրեմն գործել չի։ Եվ այդ երբոր պատմությունը ճշտի տենց էր, ճիշտ այն կոզում էր որ աստված մենակ իմանա բան, բայց փաստորեն այդ կարևոր չէր։ Եվ ինքը շատ ուրախ կներ որ հանգարց ինչ որ մեկը հայտնաբերել երևի որ ինքը մեզ գումարը գցե բան, այսպես կփառավորվի։ Մենք ցեն շատ հաճախ ցես բաներ ենք անում, շատ զգուշ մնացեք։ Ինչ ես ուզում։ Մի բան անելուց, այսինքն ինչ ես ուզում։ Ինչա քո ուզածը։ Մենք սա պետք է ճշտենք, եթե իմ ուզածը ամեն ինչա բացի Աստծո անունը փառավորելուց, ես սխալ ճանապարհի վրա եմ։ Իմ նպատակի ձեր շեղվելը։ Հիսուսը գնում էր Երուսաղեմ։ Ինքը նպատակ ուներ, եւ ոչինչ իրան չէր կարող անում շեղել այդ նպատակից։ Ոչ մի բան։ Փարիսեցիները, իր աշակերտները, իր աշակերտների սիրելի մայրը եւ այլն, ինքը գնում էր Երուսաղեմ այդ նպատակին, մեր փրկության նպատականերով։ Մենք էլ նպատակ ունենք, չէ՞։ Մենք էլ նպատակ ունենք մեր փրկությունը, ճիշտ է, մեր փրկությունը մեր գործերից կախված չի, Աստված ազերի շնորհով փրկել, բայց մենք մեր գործերով կարող ենք մեր փրկությունը կորցնել։ Դրա համար Պողոս Առաքյալն ասում է՝ «Ահով եւ դողով գործեցեք ձեր փրկությունը», այսինքն այդ փրկությունը, որ Աստված տվել է ձեր ձեռքից բաց չթողեք։ Այդ նվերը, որ ստացել եք Աստծուց, բաց չթողեք։ Բայց ո՞նց կարող ենք մենք բաց թողել։ Մենք ամեն ինչից բռնում ենք այս երկրի վրա, ամեն ինչից այս պինդ բռնում ենք, Աստված ուզում է մեզ մի բան տա, այդ ձեռները զբաղված է, ո՞նց տա։ Եստի թողեմ, որ ստանամ, չէ՞։ Այդ չեմ թողում, պինդ բռնել է։ Աստված այսօր ձեզ ասում է թողեք։ Թողեք ամեն այդ ամեն ինչը։ Ես չեմ խոսում մեղքերի բաների մասին, որ սա մասին ընդհանրապես ամոթ հաստեր խոսա։ Ինքը ընդհանրապես դի մեղք գործելու մասին չմտածեք։ Բայց մենք ուրիշ բաները, որ բռնել ենք պինդ, որ խանգարում է, որ Աստված մեզի օրտնի, մեզի նվեր տա, ինչ որ բան տա, մենք այս բաները պետք է թողենք։ Ամեն ինչ պետք է թողենք, ինչա քո ուզածը, իմ ուզածները ես պետք է թողեմ։ Ինչքան հնարավոր է, մենք պետք է Աստծո երեսը փնտրենք եւ Աստծո կամքը կատարենք։ Միշտ իմ կամքը, եթե ոչ միշտ հաճախ իմ կամքը դեմ է Աստծո կամքին։ Եվ նա ասաց նրան. Ինչ ես ուզում։ Կինել նրան ասաց. Թույլ տուր, որ երկնքի թագավորության մեջ իմաց երկու զավակներից մեկը քո աջ, իսկ մյուսը ձախ կողմում նստեն։ Իսկ Հիսուսը պատասխանեց եւ ասաց. Դուք չգիտեք, թե ինչ եք խնդրում։ Ինչ լավ բան է խնդրում, չէ՞ ես քնիկը։ Կի մայրա է, եւ որ մայրա գիտի։ Մայրը ինձ ա ուզում, ասում ես բզովը իմ ամեն ինչ իր երեխայի համար, հա՞։ Ամեն բան ուզում է իր նեղություն կտա բան։ Չգիտեմ հիմիկվա մայրերը ինչ են, բայց մայրը ընդհանրապես այդպես է։ Հիմա մեծ մեծահասակ մայրիկները երիտասարդ մայրիկներից բողոքում են, որ այդ կարելի չէ ներգոյստ են ես ենեն։ Վերջը։ Բայց ամեն դեպքում մայրը իր երեխայի մասին մտածում է, իր լավագույնն է ուզում իր երեխայի մասին։ Չես կարող ես կնոջը մեղադրել, որ ված բան է ուզում իր երեխայի մասին։ Բայց իր ուզածը Աստծո ուզածը չէր բռնում, գիտեք, ինչ որտեղ ինքը չգիտեր ինքը ինչ ուզում։ Ինքը չէր հասկանում ինչ ուզում։ Իրան թվում էր իր մտածելակերպով, հեսա Հիսուսը գնում է Երուսաղեմ, հեսա հռոմեացիներին կկոտորեն, հեսա ինքը կնստի թագավոր, Նազիր վեզիրներ կնեն Հակոբոսն ու Հովանեսը, էս է իր ամբողջն էլի։ Էս է իր ամբողջն։ Բայց ես դու չգիտես ինչ ես, Հիսուսը գնում է Երուսաղեմ խաչվելու։ Աչու ձախ կողմն էլ հեսա կտենան կովա լինելու։ Մենք էլ բաներ ենք խնդրում, մտածում ենք ահագին լավ բան ենք խնդրում, բայց Հիսուսը ասում է, դուք չգիտեք թե ինչ եք խնդրում։ Կարող եք խմել այն բաժակը, որ ես եմ խմելու, եւ մկրտվել այն մկրտությամբ, որով ես եմ մկրտվելու։ Նրանք էլ ասացին նրան, կարող ենք, արդեն մարդ են մեջ գցել։ Հիսուսի մարդկուրն էր, չէ՞, այս գինը։ Մարդկուրին մեջ են գցել, այդ խնդրանքը ասել են, ամաչում են էլ, ինձ Պետրոս կա, բան կա, իրանցից մեծ առաքյալներ կան, իրանց մարդկուրին մեջ են գցել, ինչքան մարդկային սովորական բան է, չէ՞։ Հիմա Հիսուսը ասում է, դուք չգիտեք ինչ են խնդրում, ասում են, արդեն ստեղ իրանք են գալիս։ Չէ, մենք կարանք, մենք բան կանենք։ Ինչ բաժակ պետք է խմի թագավորը։ Գինու բաժակը պետք է խմի, պետք է խորոված ու դի բան, չէ՞։ Մենք էլ կարանք, մենք էլ։ Ուշադիր չեմ, որ ասում եք, չգիտեք ինչ է քննություն։ Հիսուսը ասաց. «Այն բաժակը, իմ բաժակը իրոք կխմեք, եւ այն մկրտության, որով ես մկրտվել եմ, կմկրտվեք, բայց իմ աջ եւ ձախ կողմը նստելը իմ կողմից չի տրվում, այլ պիտի տրվի նրանց,
որոնց համար իմ հայրը պատրաստել է։ Եվ երբ 10-ը լսեցին, բարկացան երկու եղբայրների վրա։ Ինչի համար։ 10 աշակերտները նայում են իրար կող։ Եվ ասում են ինձ լավը, իհարկե չկա։ Դե Պետրոսին ասել էր, հա, ինչ որ ձևով Պետրոսին ասել էր, որ դու գլխավորն ես, բա։ Մնացածն էլ ասում են, դե երկրորդն էլ երևի ես կլնեմ, էլի, դե որ Պետրոսնով, հա, որ Պետրոսին ասել է, դանես ես հաստատ ուրեմն արժանի։ Չէ՞։ Հիմա կասեք, ես ինչեր ես խոսում առաջարկներից։ Հեսա բարդան կտենակ, ես իժնիշ չեմ հորինել։ Երբ 10-ը լսեցին, բարկացան երկու եղբայրները։ Հիսուսը նրանց կանչեց ու ասաց. «Գիտեք, որ ազգերի իշխանները տիրում են նրանց վրա, և մեծամեծները իշխում են նրանց, բայց ձեր մեջ չպետք է այդպես լինի. Այլ ձեզանից ով կկամենա մեծ լինել, թող ձեր սպասավորը լինի»։ Այսինքն բոլոր 10-ը ուզում էին մեծը լինել։ Հիսուսի պատասխանից այս երևում էլի։ Ես ով չգիտեմ առաքյալների սրտում ինչ կա, ես չգիտեմ իմ սրտում ինչ կա, երբ որ Աստված չի բացում։ Բայց Հիսուսի պատասխանից տեսնում եմ, ուզում էին իշխեին, ուզում էին ղեկավարեին, ուզում էին կառավարեին։ Ասում է այդպես է, այո, աշխարհի բաներով, չափանիշներով, աշխարհի այս ձևերով այդպես մտածում եք, բայց ձեր մեջ այսպես չպետի լինի։ Գիտեք, որ ազգերի իշխանները տիրում են նրանց վրա, և մեծամեծները իշխում են նրանց, բայց ձեր մեջ չպետք է այդպես լինի։ Այլ ձեզանից ով կամենում է մեծ լինել, թող ձեր սպասավորը լինի, և ձեզանից ով կամենա գլխավորը լինել, թող ձեր ծառան լինի։ Ինչպես որ մարդու որդին չեկավ ծառայություն ընդունելու, այլ ծառայելու, և իր կյանքը շատերի համար որպես փրկագին տալու։ Մարդը, մեղավոր մարդը, շատ շուստրի է։ Եվ Աստծո տված նվերները, Աստծո տված ծնահայությունները փրկության համար օգտագործում է իր կործանման համար։ Այսպեսի հետաքրքիր մենք մեխանիզմ ունենք։ Օրինակ Աստված ասում է, ինչ մեղքել գործած լինես, եթե անկեղծ սրտով մեղագաս, ես ներում եմ։ Սա Աստծո խոստումն է։ Այս խոստումը ինչի համար է, որ մենք մեղագանք և ներվենք, չէ՞։ Այս խոստումը մեր փրկության համար է։ Ինչ անում մարդը, ասում է, գնամ մեղք գործեմ, իշքան ուզենամ, մեկը վերջում մեղա կգա ու կներվեմ։ Այսինքն այն խոստումը, որ տրված է փրկության համար, մարդը օգտագործում է իր կործանվելու համար, որովհետև այսպես չի լինում։ Աստուն դու չես կարա խրոցնես, խափես, լենգավար մոտենաս։ Մի օր մահատ կգա այն պահին, որ չես սպասում, և ոչ մեղա կգաս, ոչ էլ կհասցնես։ Եվ այդ մեղատը, եթե գաս, չի ընդունվի, որտեղ դու նախորոք մտածել ես, ես մեղք գործեմ, որ հետո մեղա գամ։ Աստված շնորհատ որ, Աստված հնարավորություն է տվել մեզ փրկվելու, մենք ես հնարավորությունը սատանայի կողմից խապվելով օգտագործում ենք մեր փրկության դեմ, հակում ենք մեր փրկության ճանապարհը։ Ես ինչ եմ էսի ասում, որովհետև շատերը էսի կարդալով, ով որ ուզում առաջինը լինի, թող վերջինը լինի, բան, էսի ֆռստում է այս խոսքը։ Ուզում է վերջինը լինի, որ հետո առաջինը դառնա, այսինքն ծառա լինի, բան լինի, որ առաջինը դառնա։ Բայց այստեղ ինձ թվում է մի քիչ ուրիշ ասում Հիսուսը, քանի որ սրանք ուզում էին առաջինը լինեին, արդեն ուզում էին, ինք ասում է գնացեք վերջինը եղեք։ Չգիտեմ, ես սենց եմ ընդունում ես խոսքը, սա կոնկրետ իմ համար ես էսպես ընդունել եմ ժամանակին։ Ասում էի, Տեր Աստված, իսկ եթե չեմ ուզում առաջինը լինեմ, ինչ անում, հարց էի տալիս Աստծուն։ Աստված ասում էր, չես ուզում, էլի ծառա եղ, ինչ եղեք։ Բայց եթե ուզում ես առաջին լինես, հաստատ մի եղի։ Ես քո ցանկությունը դու չգիտես, թե ինչ ես ուզում։ Մենք չգիտենք ինչ ենք ուզում։ Մենք բաներ ենք մտածում մեր մտքի մեջ, բայց մենք չգիտենք, թե դրա հետևանքներն ինչ են։ Եվ այստեղ շատերը ուզենալով առաջին լինել, ինչ որ մեթոդներ, այս աշխարհիկ մեթոդները, որի մասին Քրիստոսը այստեղ խոսում է, մարդիկ քրիստոնյաները կամ քրիստոնյա կոչեցյալները թողնում են քրիստոնեական այս հոգևոր օրենքները, որ Աստված է տալիս, և սկսում են աշխարհի օրենքներով գնալ առաջ, գնում են առաջ, դառնում են եկեղեցու ղեկավար, դառնում են կազմակերպության ղեկավար, քրիստոնեական, դառնում են այսպես շոր եկեղեցիների կամ համայնքների ղեկավար, և ինչ անում, լինում այն, ինչ որ այսօր տեսնում ենք, եկեղեցիները դատարկում են, քրիստոնեական կազմակերպությունը
առնոտվային ծիրիկուն ավետարան են 40 մի հոգի չի փրկվում, իսկ այն ժամանակվա մարդիկ, որոնք թողում էին աշխարը, թողնում էին բանակ, թողում գնում էին անապատ, թողում գնում էին անապատի խորքերը, որ ոչ մեկին չտեսնեն, միայն Աստծուն ծառայեն, ինչ եղավ արդյունքը, արդյունքն էլ եղավ, որ ամբողջ աշխարը փրկվեց. Այս մարդիկ Աստծուց էին ստանում այդ բանը, Աստծուց. Մենք այսօր աշխարհի մտածելակերպ ունենք, մեր գլխի մեջ աշխարհային սիստեմները աշխատում. Մի շնեք աշխարհը եւ ինչ որ կա նրա մեջ, դա չի նշանակում ես չպետք սիրեմ ծառը, բան, սա էսես համակարգերն են, որի միջոցով ես ուզում եմ առաջ գնալ, ես ուզում եմ ինքնահաստատվեմ, չգիտեմ ինչ բառ ասես հիմա հոգեբաններն ասեն. Սրանք աշխարհի սիստեմներն են, որոնց միջոցով ես որպես քրիստոնյա Քրիստոսի գործերը թողած, Քրիստոսի ասասները թողած, այս աշխարհի սիստեմներով, աշխարհի մտածելակերպով ուզում եմ ես առաջ գնալ, ես ուզում եմ ինքս ինձ հաստատել. Եվ արդյունքը լինում է, որ ես իմ հոգևոր կյանքն եմ ավերում եւ ավերում եմ նրանց, ովքեր նայում են ինձ։ Դրա համար, սիրելի քույրերս, սիրելի եղբայրներս, ուշադիր եղեք, ինչ ես ուզում, ինչ ես ուզում, քո ուզած Աստծո ուզածը բռնում ա թե չէ։ Ասում ա երկնավոր հայրն ա որոշում աջուր ծախտողը, արդյոք երկնավոր հայրը որոշել ա քո ուզածը, թե դու ես դեզ որոշել, թե չենք էլ արծնում երկնավոր հորը, մեր որոշել ենք, ուրեմն պետք է անենք, քանի որ ես եմ ուզում, եւ ես իմ եսը փչացնում ա ամեն բան, եւ սա շատ կարեւոր ա, որպեսզի մենք կարողանանք ես Քրիստոսի ասասները շատ ուշադիր լինենք, Քրիստոսի հարցերը, որ ուղղված ա մեզ, ուրեմն շատ ուշադիր լինենք, որովհետեւ մենք էլ կարող ա մեր նպատակից ընկնել, մենք էլ մեր նպատակից, որ Աստված կանչել ա ամեն մեկիս առաջ, իր նպատակն ա, դրա ամեն մեկիս ինչ որ պաշտոն ունենք, այստեղ գործ ունենք անելու, թե մեզ համար, թե մեր հարևանների, մեր քույրերի, եղբայրների, մենք ընկնում ենք այդ ճանապարհից, մենք ընկնում ենք այդ նպատակակետից, եւ սկսում ենք ինքներս մեր ուզած, ուրեմն քրիստոնեությունը ապրել, որը որ հեչ կապ չունի երկնավոր հոր կամքի հետ։ Սա շատ վտանգավոր եւ շատ դժվար ուղի ա, որը մենք շատ հաճախ ընտրում ենք ցավոսը։ Ինչ անենք, շատ հեշտ ա սրա պատասխանը, մենք պետք ա ապաշխարենք։ Մի ասեք արդեն ապաշխարել ենք, ոչինչ, մենք պետք ա ապաշխարենք, ասենք Տեր Աստված, ճիշտ ա, ես քո նմանությունով ու պատկերով եմ ստեղծված, ճիշտ ա, դու ինձ քո որդուն ես զոհելու պատճառով, ճիշտ ա, դու քո որդու, հարազատ որդու արյունն ես թափելու պատճառով, ճիշտ ա, դու ինձ գնել ես, նույնիսկ Սուրբ Հոգին ես տվել, որ բնակվի իմ մեջ, նույնիսկ սրբերը ես տվել մեզի, որ հիմա մեր համար իրենց կյանքն են տվել, իրենց արյունն են թափել, իրենց քրտինքն են թափել ես հողի վրա, եւ այդ սրբերը երկնքում բարեխոսում են մեր համար, նայում են, սրբերը ցավում ա մեր համար, այս ամեն բանը դու տվել ես, հավիտենական թագավորությունը կառուցել ես մեզ համար, ամեն ինչ տվել ես, որպեսզի ես քո որպես քո զավակ ապրեմ, որպես աղ եւ ուրիշ լինեմ, բայց ցավոք սրտի, ես մերժել եմ քեզ, ես միշտ ուրացել եմ քեզ, ես միշտ իմ ուզածն եմ արել, երբեք չեմ արծել որն ա քո ուզածը, երբեք չեմ ուզեցել քո թագավորությունը գա, ես միշտ ուզեցել եմ իմ թագավորությունը գա, ես իշխեմ, ես ղեկավար եմ, ես իմ ուզածը անեմ, թեկուզ եղբայրակցության մեջ չեմ կարող, որտեվ այդքան ուշ չունեմ, բայց իմ տան մեջ իմ ուզածը անեմ, անպայման իմ ուզածը անեմ, ես ուզում եմ բաներ, որ քո ուզածով չի եղել, ես միշտ ուրացել եմ քեզ, միշտ պատճառ եմ եղել, որ քո անունը հայոցի, կարանք սրանցից ապաշխարենք, եկեք քննենք մեր անձերը, տեսնենք, որ այսպես ենք մենք ապրել, եւ մենք այդ շներից վեթար ենք, մենք բոլոր անասուններից վեթար ենք ապրել, Էշը ճանաչեց իր Տիրոջը, Եզը ճանաչեց Տիրոջ Մսուրը, բայց իմ ժողովուրդը չճանաչեց ինձ, ասում ա Տեր Աստծո, այսօր Տեր Իսուս Քրիստոսը ուզում ա, որ մենք այս հարցերը մեզ տանք, այս մի քանի հարցը, ինչ ես դու ուզում, արդյոք կարող ես այդ քո ուզածի հետևանքները քաշել, ասին կարող ենք, բայց Հիսուսը ասում ա, դրված չի, միայն երկնավոր հայրն ա որոշում այդ բաները, եւ հետո մի հարց էլ կար այստեղ կարևոր, դուք չգիտեք ինչ եք ուզում, հա, Սայր, դուք չգիտեք թե ինչ եք ուզում, եկեք ասենք Տեր Աստված, ես ես եմ ուզում, ես եմ ուզում, էլի անկեղծ, բայց արդյոք սա քո ուզածն ա, արդյոք ես գիտեմ ինչ եմ ուզում, անկեղծ լինենք Աստծո առաջ, այստեղ մենք մեր իրար առաջ կեղծավոր ենք, քչի չաթից կեղծավորներ ենք, էլի,
բայց Աստծո առաջ ինչ ունեն կերտավոր լինել, Աստված մեր մեզ ամեն ինչ գիտի, մենք միջև իրան մոտենալը մեզ գիտի, դե լավ, չգիտեմ իշկանով ստացվեց, իմ սիրտս այսպես ասած բացեցի ձեր առաջ, այն ինչ որ Աստված խոսել այն մեջ այս քանի օրը, թող Աստված ձեր սրտի հետ էլ խոսա, թող Աստված փառավորվի, եթե մենք ապաշխարենք, եթե մենք դարձի գանք, ես ձեզ հավատացնում եմ, մեր նպատակները կհստակեցվեն, մեր նպատակները կհամընկնեն Աստծո նպատակների հետ, Աստված ուզում է մենք փրկվենք, Աստված ուզում է մեր ժողովուրդը փրկվի, չէ, Աստված չի ուզում որ մենք կործանվենք, եւ դրա համար հնարավոր է որ Աստված ուզում է որ դու ոչ մի բանը քո ուզածներից չանես, այլ իր ուզածներն անես, եթե մեր նպատակները համընկնեն Աստծո նպատակների հետ, մենք Աստծո կամքը կատարենք, իմ կարծիքով չէ, Աստծո խոսքն է ասում, եթե մենք Աստծո պատվիրանները կատարենք, Աստված դատաստանի օրը մեզ ասելու է ապրես բարի եւ հավատարիմ ծառա, որովհետեւ դու իմ պատվիրանները պահեցիր եւ իմ ուզած ձեւով ապրեցիր, թող Տերը օրհնի մեզ, ողորմի մեզ, համլետ եղբորն էր, որ ջեմաքրոջ քույրն է մահացել, երևի այդ պատճառով այսպես այսօր չկարողացան գալ, թող հանգիստ ու ողորմություն անի, սգավորներին նախիթարի, բայց բոլորս էլ մեռնելու ենք էլի, մենք էսի իմանանք եւ այս երկրի կյանքը, այս ժամանակավոր կյանքը օգտագործենք հավիտենականից չզրկվելու համար, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը հայրը, որդին եւ Սուրբ Օրինը։